Այս խնդրի մասին մենք երկար խոսել ենք եւ բոլորը սպասել ենք այս օրինագծին։ Կարծում եմ, որ սա շատ գլոբալ լուծում է եւ կարեւոր խնդիր, հատկապես տարածքների համաչափ զարգացման կոնտեքստում շատ պրակտիկ կոնկրետ քայլ է, բայց նաեւ կարծում եմ, որ շատ բարձ գործընթաց է ձեզ սպասվում եւ ողջունելի է, որ այս գործընթացը դուք իրականացնելու եք փուլերով, քանի որ առաջին հենց փուլում թերությունները կամ սողանցքները կամ խնդիրները, որոնք առաջանան, երևի թե հնարավոր կլինի վերացնել։ Հարցս այսպիսին է. Նոր սուբյեկտը ձեռնարկատ իրական գործունեություն ծավալելու համար այդ սահմանամերձ գոտիներում, որոնք կընտրվեն, որոշմամբ թե կառավարության որոշմամբ, միգուցե կամ թույլտվությամբ պետք է իրականացնի իր գործունեությունը, թե ազատ է լինելու, եւ եթե այդ գործունեությունը ազատ է, ապա չունեք դուք անհանգստություն, որ այն հաշվարկը, որը դուք իրականացրել եք, կարող է հետագայում շատ գերազանցի, այսինքն բեռը գումարային բյուջեի վրա պետության ավելանա, քան դուք հաշվարկել եք։ Եվ վերջին հարցս, արդյոք կարող է այլ հանրապետության քաղաքացին կամ իրավաբանական անձը այդ գոտիներում ծավալել գործունեություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իհարկե, ես իմ ելույթում նշեցի հնարավոր ռիսկերի եւ այն վաճառական դժվարությունների ու լրացուցիչ աշխատանքի մասին, որ մենք պետք է ինքներս իրականացնենք հնարավոր չարաշահումներից խուսափելու համար։ Նոր սուբյեկտների մասով Տիկին Աճեմյան, ես իմ ելույթում նշեցի, որ մենք հնարավորինս փորձել ենք ազատական լինել, չկիրառել ավելորդ սահմանափակումներ, որպեսզի չարժեզակենք այս գաղափարը, որևէ սահմանափակում չկա, այսինքն նոր տնտեսավորող սուբյեկտներ այդ տարածաշրջաններում գործունեություն իրականացնելու համար կարող են ազատորեն այդ գործունեությունը իրականացնել, կամ նոր կազմակերպությունների գրանցման, կամ իրենց իսկ արդեն իսկ գործունեություն իրականացնող կազմակերպությունների որևէ մասնաճյուղ գրանցելու կամ առանց մասնաճյուղի գրանցման որևէ արտադրություն հիմնելու ճանապարհով, այսինքն տնտեսական գործունեություն ծավալելու բոլոր հնարավորությունների առումով մենք այդ ազատությունը թողել ենք տնտեսավորող սուբյեկտին, որևէ լրացուցիչ համանախապակումներ այստեղ չեն կիրառում։ Այո, երկրորդ հարցը կապված նշեմ, որ այլ հանրապետության քաղաքացին ևս կարող է կատարել ներդրումներ եւ օգտվել այդ արտոնությունից, բնականաբար եթե այլ երկրի քաղաքացին այստեղ հիմնում է որևէ ավերտուային կազմակերպություն կամ արտադրություն իրականացնող կամ ավերտուի իրականացնող կամ ծառայություններ մատուցող եւ ինքը հանդիսանում է դրա հիմնադիրը, այդ կազմակերպությունը ևս այո կարող է օգտվել այդ արտոնությունից եւ որևէ սահմանափակում հիմնադիրների քաղաքացիության մասով չկա, որովհետեւ օտար եկա քաղաքացին ինքնին որպես քաղաքացի չի կարող իրականացնել ձեռնարկատիրական իրական գործունեություն, ինքը դա պետք է իրականացնի իր կողմից հիմնադրած համապատասխան իրավաբանական անձի միջոցով։ Այս դեպքում ևս այդ արտոնությունները վերապահվել են։ Արձագանքի համար Կարինե Աճեմյան հարց։ Դուք չպատասխանեցիք իմ հարցին, արդյոք դուք հաշվարկել եք, եթե այդքան ազատ է լինելու այդ դաշտը։ Հնարավոր է, որ այդ գումարները գերազանցեն ձեր հաշվարկած գումարները, այսինքն դա կոնկրետ բեռ է պետության վրա եւ կարծում եմ, որ սա նույնպես ռիսկ է, եւ նաեւ ցանկը հաստատելիս կառավարությունը արդյոք կոնկրետ չափանիշներ ունի, որով պետք է առաջնորդվի։ Այո, եկամուտների հնարավոր նվազեցումը շատ ավելին է, քան մենք կանխատեսում ենք։ Ես նշեցի իմ ելույթում, որ մենք կանխատեսում ենք այսօրվա գրանցած սուբյեկտների առումով արդեն մինչև շուրջ 2.5 միլիարդ դրամ եկամուտների նվազեցում, բայց անշուշտ եկամուտների նվազման ազդեցությունը շատ ավելի մեծ է ապագայում, մասնավորապես խոսքը վերաբերվում է այն դեպքերին, երբ որ հնարավոր է, որ արդեն որևէ տարածաշրջանում գործունեություն իրականացնող տնտեսավորող սուբյեկտը որոշում կայացնի այլ սահմանամերձ վայրում գործունեություն ծավալելու, եւ բնականաբար այն հարկերը, որ ինքը այսօր վճարում է տվյալ տարածաշրջանում գործունեություն ծավալելու արդյունքում, վաղը չի միջի չի վճարելու, եթե ինքը իր գործունեությունը տեղափոխի եւ փաստացի գործունեություն իրականացնի սահմանամերձ շրջաններում։ Այո, ցանկանալի եւս մեկ անգամ հաստատել, որ մեր կանխատեսումները շատ ավելին են, քան 2.5 միլիարդը, որը այսօր վերաբերվում է այնտեղ գործունեություն իրականացնող տնտեսավորող սուբյեկտներին, բայց մեր կարծիքով մյուս կողմից կարող է ոչ թե կարող է, այլ մենք պետք է նաեւ հաշվի կշռենք այն հնարավոր օգուտները, որ մենք կարող ենք ունենալ տարածաշրջանային զարգացման տեսանկյունից եւ մեր համանախապահ շրջանների տնտեսական ակտիվության խրախուսման տեսանկյունից, եւ եթե մենք խնդիրը դիտարկում ենք հաշվի կշռվածության մեջ, հավասարակշռության մեջ եւ համաժեքության մեջ, ապա կարծում ենք, որ այո, վերցնելով այդ բախտությունը մեր վրա, վերցնելով այդ ռիսկերը, վերցնելով նաեւ եւ վաճառական ռիսկերը եւ եկամուտների նվազեցման ռիսկերը, այնուամենայնիվ մենք կարծում ենք, որ սա ճիշտ քայլ է եւ պետք է գնալ այդ ճանապարհը։ Շնորհակալություն։